Հրազդան քաղաքի ամենաբանուկ հատվածում օգոստոսի 23 փողոցի 44 կոտորակ 1 հասցեում հիմա մի նոր վառ գույն է ավելացել։ ID բանկն այստեղ նոր մասնաճյուղ ունի։ Մենք մշտապես ձգտում ենք բարելավել մեր կողմից մատուցող ծառայությունների որակը եւ հարմարավետ ծառայություններ մատուցել մեր հաճախորդներին։ Իհարկե մենք առանձնանում ենք մեր թվային լուծումներով եւ մեզ ավելի շատ դիտարկում ենք որպես թվային բանկ, սակայն մենք սիրով նաեւ մշտապես ողջունում ենք մեր այն հաճախորդներին, ովքեր նախընտրում են գալ մասնաճյուղեր եւ անմիջական շփում ունենալ մեր աշխատակիցների հետ։ Բազմաթիվ հաճախորդների պահանջարկից է ծնվել Հրազդանում ID բանկի մասնաճյուղ ունենալու միտքը։ ID բանկում առհասարակ կարևորում են մասնաճյուղերի ընդլայնումը մարզերում։ Այս կերպ էլ ավելի են մոտենում մարդկանց բիզնեսին ու առավել հարմարավետ դարձնում քաղաքացիների կյանքը նաև մայրաքաղաքից դուրս։ Քանի որ իրոք մենք շատ ավելի թվային լուծումներով ենք հայտնի բանկային շուկայում, մենք ունենք արդեն իսկ ունենք բազմաթիվ հաճախորդներ մեր մարզերում։ Եվ մեր ֆիզիկական ներկայությունը կարծում եմ կօգնի բանկ հաճախորդ կապը ավելի խորացնելու եւ ամրապնդելու համար։ Նոր բացված մասնաճյուղում մատուցվելու են բանկային բոլոր ծառայությունները։ Աշխատակիցները պատրաստ են սպասարկել ու նույնիսկ արդեն ընդունում են առաջին հաճախորդներին։ Ուրախ եմ, որ ID բանկի հետ գործարք եմ կատարում, ուզում եմ քարտ հանել, որպիսի իմ առևտուրա փոխանցումները լինի քարտով և քարտով վճարումներ կատարել։ Նոր մասնաճյուղի աշխատակիցները սպասարկելու են մեր հաճախորդներին տրամադրելու բոլոր ծառայությունները, կատարելով անկանխիկ գործարքներ հաճախորդների համար, իսկ նրանք, ովքեր որ կուզեն անկանխիկ գործարքներ կատարել, մենք մասնաճյուղում ունենք տերմինալ եւ բանկոմատ, որը հնարավորություն է տալիս շատ արագ եւ հարմարավետ մի քանի հպումով իրականացնել բոլոր գործարքները։ Առհասարակ բանկային բոլոր գործարքները կարելի է կատարել նաեւ առցանց idbanking.am առցանց հարթակով կամ idram.id.bank հավելվածով։ Վերջինն ունի անհպում QR վճարումներ ընդունող վաճառակետերի ամենամեծ ցանցը Հայաստանում, ավելի քան 22000 վաճառակետ։ Աննա Գրիգորյան, այսօր։